Բարև ձեզ, Աստծո ժողովուրդ։ Ես Վաղարշակն եմ, Մաքվեցյան։ 25 տարի ծառայում եմ Կյանքի խոզ եկեղեցում եւ շնորհակալ եմ Աստծուն այդ տարիների համար, որովհետեւ շատ բան հասկացել եմ, շատ բան վերաարժեքավորել եմ իմ կյանքում, որովհետեւ ապրել եմ եւ այն կյանքը, եւ այս կյանքը, եւ տեսել եմ ինչքան դրական բաներ կա այն կյանքի մեջ, որտեղ որ մեզ կանչում է Հիսուս Քրիստոսը, կատարել եմ ընտրություն։ Բացի դա, հասկացել եմ, որ մենք կյանքում միշտ կանգնում ենք ընտրության առջև։ Եվ այսօրվա իմ խոսքը, որ ուզում եմ կիսվել ձեր հետ, սիրելի ժողովուրդ, վերնագրել եմ այսպես. ընտրությունը անխուսափելի է։ Իրականում ընտրությունը անխուսափելի է։ Ես ինքս նայելով իմ անցած տարիները կյանքի տեսնում եմ, որ իմ կյանքի ինչ-որ մի ժամանակահատվածում ես կատարել եմ ընտրություններ։ Եվ այդ ընտրության պատճառով ես ունեցել եմ ինչ-որ մի արդյունք։ Այո, կային բաներ, որ կուզենայի, եթե հնարավոր լիներ, ետ տալ ժամանակը եւ փոխել ընտրությունները, ցավոք սրտի հնարավոր չի։ Բայց Աստված ունի մեզ համար ճանապարհ, եւ Աստված ինքը այսօր մեզ կանգնացնում է ընտրության առաջ։ Եվ ուզում եմ ձեզ համար կարդալ Մաթեոսի ավետարանից, որտեղ Հիսուս Քրիստոսը լեռան քարոզում սովորեցնում է քրիստոնյաներին, որ ոչ միայն ինչ-որ մի վարդապետական, ինչ-որ տենց անհասկանալի ուսում, այլ կոնկրետ վարվելակերպ, ապրելակերպ, կենցաղային բաներ, որը շատ ավելի երկրավոր է։ Մեր փոխհարաբերությունները մարդկանց հետ, փոխհարաբերությունները եկեղեցում, փոխհարաբերությունները թշնամիների հետ կապված։ Եվ Մաթեոսի ավետարան 7-րդ գլխում 13-րդ խոսքում ես ձեզ համար կկարդամ, Հիսուսը այսպիսի խոսքեր ասում։ Եկեք նայենք միասին։ Նեղ դռնովը ներս մտեք, որովհետև լայն է դուռը եւ ընդարձակ ճանապարհը, որ կորստյան է տանում, եւ շատերն են նրանով գնացողները։ Քանի նեղ է դուռը եւ նեղվածք է ճանապարհը, որ տանում է կյանքը, եւ քչերն են նրան գտնողները։ Մենք տեսնում ենք, որ ինքը Հիսուս Քրիստոսը նորից, այսպես ասած, մեր առջև դնում է ընտրության ճանապարհ, երկու ճանապարհ, եւ այս միտքը նոր չի, դեռ հին ուխտում Սաղմոս 2-ն, առաջին Սաղմոսում այսպիսի խոսքեր ասում, որ արդարը նման է այնպիսի մարդի, որ տնկված է ջրերի մոտ, եւ նրա տերևները միշտ կանաչ կլինեն։ Եվ ասում եմ, որ այդպես չէ ամբարիշտը, մեղավորը, որ մղերի պես քամին կփչին եւ նրանք կկործանի։ Մովսեսի շուրթերով խոսում է Աստված, ասելով. «Այսօր ձեր առջև դնում եմ օրհնության եւ անեծքի ճանապարհը, կյանքի եւ մահվան ճանապարհը, ընտրեք կյանքը, ոչ թե մահը»։ Սիրելիներս, ուզում եմ ձեզ ասել, որ այսօր էլ մենք ընտրության առաջ ենք կանգնած, ուզենք թե չուզենք, դա մեզանից կախված չէ, մենք միշտ պետք է ընտրություն կատարենք, սիրելիս։ Եվ այստեղ Հիսուս Քրիստոսը նորից մեզ դնում է երկու ճանապարհ։ Այլ ընտրանք չկա մեզ համար։ Չկա երրորդ ճանապարհը, մենք կուզենայինք, միգուցե ոչ թե մենք, այլ շատերը կուզենային լինել մեկ այլ ճանապարհ, որը շատ ավելի միջանկյալ լիներ, պահանջները այդքան խիստ չլինեին։ Բայց բարեբախտաբար մեզ համար, ցավոք սրտի միգուցե շատերի համար, չկա այլ ընտրանք։ Եվ այսօր մենք պետք է ընտրություն կատարենք։ Եվ Հիսուսը մեզ ասում է, որ որը ընտրենք, ասելով, որ քանի նեղ է դուռը եւ նեղվածք է ճանապարհը, որ տանում է կյանք։ Ես վստահ եմ, որ ամեն մեկս, եթե մեզ հարցնենք, մենք իհարկե մեր ներսի մարդում իհարկե կցանկանանք ընտրել կյանքը, ոչ մեկս էլ չենք ընտրի մահը, բայց մեր կյանքը, մեր վերաբերմունքը, մեր ապրելակերպը, մեր վարքը ցույց է տալիս, թե մենք որ ճանապարհն ենք ընտրել։ Ուզում եմ ձեզ համար այսպիսի մի հայտնությունով կիսվեմ, որ Աստծո շնորհքով ես հասկացել եմ ինձ համար, եւ ուզում եմ կիսվել դրանով ձեզ հետ։ Այսպես ուրեմն, երբ որ Հիսուսը խոսում է լայն դռան մասին եւ ընդարձակ ճանապարհի մասին, եւ այսօր մենք տեսնում ենք, որ շատերն են գնում այդ ճանապարհով, Հիսուսը ինքն ասում է, որ շատերն են գնում այդ ճանապարհով։ Գիտես ինձ, երբ որ դուռը լայն է,
ճանապարհ ընթացակ շատերը կընտրեն, որտեղ նեղվածք չի լինի։ Այնտեղ տեղ կլինի անձնական ամբիցիաների, էգոիզմի, մեղքի, բարոյական նորմերը շատ ավելի ցածր կլինեն, որովհետև եկեք համաձայնվենք, կար ժամանակ, որ շատ բաներ մեզ համար անընդունելի էր, պիղծ էր, այսօր դարել են նորմա։ Անկամ երբ որ դու բարձրաձայնում ես, միգուցե հանդիպես այնպիսի մարդկանց, ովքեր կարող են քեզ հակառակել, ասեմ, որ դու ետամնաց ես, որ դու ժամանակակից չես, բայց Աստծո խոսքը ժամանակի մեջ չի, սիրելիս։ Աստծո խոսքը դա հավիտենության մեջ հրճակված կատարյալ ճշմարտություն է, եւ երկիրը եւ երկինքը կանցնեն, բայց Աստծո խոսքը կմնա հավիտյան։ Ես ուզում եմ ասել քեզ, որ կա լայն դուռը, որը տանում է կորեստյան։ Մի գուցե դու մտածես, չեմ ցանկանա գնալ լայն դռով, ես ուզում եմ գնալ նեղ դռնով, բայց քո վարկը պետք է ցույց տա։ Առաջինը դա նա է, եթե դու ընտրում ես նեղ դուռը, ուրեմն այնտեղ տեղ չունեն էգոիզմը, անձնական ցանկությունները, մեղքը, եւ հնարավոր է, որ այնտեղ քեզ հանդիմանեն, ասեն, լսի, այս կյանքով պետ չի, կամ այս վարքը, այս խոսելակերպը, այս վարվելաձևը սխալ է, փոխի, որտեղ Աստված ինքը դնում է սահմաններ, որովհետև այդ սահմանը ինքը նեղ է դուռը, եւ ունի սահմաններ, մենք չենք կարող անել այն, ինչ որ մենք ցանկանում ենք։ Այո, լայն ճանապարով, լայն դռնով, եթե դու գնաս, այնտեղ ոչ մեկ չի ասի քեզ, ինչի ես այս բան անում կամ այն բան անում, որովհետև դա նորմա։ Լայն ճանապարհը բոլորը այդպես են ապրում, իսկ նեղ դուռը, որտեղ Հիսուսը խոսում է դրա մասին, ինքը ասում է՝ ջանք արեք, որպեսզի նեղ դռնով ներս մտնենք։ Մի տեղ Ղուկասի ավետարանում կարծում եմ Հիսուսը անգամ այդ նեղ դուռը համեմատում է ասեղի անցքի հետ, թե այնքան նեղ է, որ տանում է դեպի կյանք։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ ինքը Հիսուս Քրիստոսը ընտրեց նեղ դուռը եւ այդ նեղ ճանապարհը, եւ մեզ համար օրինակ թողեց։ Մենք հավատում ենք, որ Հիսուս Քրիստոսը հարություն է առել, ամեն, եւ մեզ թողել է օրինակ, ասելով, որ եթե դուք եւս ընտրեք այս նեղ դուռը, դուք եւս հարություն կառնեք յետին օրին, ամեն։ Հաջորդը, այդ ճանապարհները ունեն իրենց նպատակները։ Ինչ նպատակներ ես դու ձգտում, ինչ նպատակներ ունես։ Ինչպես որ հին ուխտում գրված է, որ դնում եմ ձեր առջև օրհնություն եւ անեծք, դու ինչ նպատակ ունես հասնելու օրհնության թե անեծքի։ Հիսուսը ասում է, որ ես եմ ճանապարհը։ Տեսեք, ինքը ընտրեց այդ ճանապարհը, նեղ դուռը, նեղ ճանապարհը, եւ իր մարմնով, իր զոհով մեզ համար դարձավ ճանապարհ։ Այդ նեղ դուռը եւ նեղ ճանապարհը դա հենց Հիսուս Քրիստոսն է, սիրելիս։ Եվ ես այսօր կոչ ունեմ քեզ ասելու, որպեսզի դու ընտրես Հիսուս Քրիստոսին։ Պատկերացրու լայն ճանապարհը, ուր է տանում, ուզում եմ կարդալ ձեզ համար նորից, ասում է, եւ ընդարձակ է ճանապարհը, որը տանում է կորստյան, եւ շատերն են նրանով գնացողները, եւ Հիսուսը չի ասում, ինչ է իրենից ներկայացնում այդ կորուստը։ Դու պատկերացնում ես, երբ որ գնում ես կորստյան, երբ որ դու ընտրել ես լայն դուռը, մեր անգամ երևակայությունը չի կարող բավականացնել, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է նշանակում կորստյան։ Դա նշանակում է, որ կկործանվի հավիտյան սերը, գեղեցկությունը, ճշմարտությունը, ուրախությունը, կկործանվի խաղաղությունը, հույսը, եւ դա չի լինի ժամանակավոր, դա կլինի հավիտյան։ Պատկերացրու, չգիտեմ, միգուցե դու տեսել ես սարսափ երազ, եւ հանկարծ գիշերը արթնանալով հասկացել ես, որ դա երազ է, եւ քո մեջ հանգստացել ես ու ասել ես, ինչքան լավ է, որ էսի երազ էր, որտեվ երազի մեջ սարսափելի ինչ որ էակներ հետապնդում են, ինչ որ ցավեր, ինչ որ տանջանքներ, եւ արթնանալով դու մխիթարվում ես, որ սա երազ էր։ Հիսուս Քրիստոս այսօր կոչ է անում եւ ինձ եւ քեզ ընտրել նեղ ճանապարհը, որովհետեւ եթե մենք ընտրենք լայն դուռը,
ընդարձակ ճանապարհը, որը տանում է կորստյան, դա կլինի այս սարսափ երազի նման, որը երբեք չի ավարտվի սիրելիս։ Նրանք, ովքեր այսօր գտնվում են դժոխքում, նրանք, ովքեր այսօր ընտրել են դժոխքի ճանապարհը, կնայեն իրենց առջև և կտեսնեն հավիտենություն։ Չի լինի էլ արթնանալու հնարավորություն, այդ երազը շարունակվելու է հավիտյան սիրելիս։ Դրա համար Հիսուսը խոսում է նաև նեղ դրան մասին, և այսօր մենք կանգնած ենք նորից ընտրության առաջ, որն ենք մենք ընտրում։ Իրականում եւս երկնային արքայությունը ամենալավ մեր երևակայության մեջ չենք պատկերացնի, թե ինչ սքանչելի Աստծո ներկայության մեջ սիրելիս։ Ես ուզում եմ եւս Աստծո խոսքը նորից քո համար ասել, հրճակել, որ սիրելիս ընտրի կյանքը, ոչ թե մահը, ընտրի օրհնությունը, ոչ թե անեծքը։ Ինչքան նեղա դուրը, ինչի համար է նեղ, որտեղ այնտեղ տեղ չկա մեր մեղքերի, այնտեղ մենք չենք կարող անել, ինչ որ ցանկանում ենք։ Գիտեք, շատերը մտածում են այսպես. կեր, խմի, քեֆ արա, աշխարհ մեռնել կա։ Ճիշտ են ասում, աշխարհ մեռնել կա, բայց մեռնելուց հետո կա նաև դատաստան սիրելիս։ Եվ այսօր ենք մենք ընտրում հավիտենությունը որտեղ անցկացնենք, Աստծո մեր փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսի հետ երկնային արքայությունում, թե հավիտյան դժոխքում չարչարվել։ Ես ուզում եմ քեզ կոչ անել, սիրելիս, ուղղակի ավարտը լայն և ընդարձակ ճանապարհի այնքան սարսափելի է, որ հնարավոր չի ուղղակի անտարբեր մնալ այն մարդկանց նկատմամբ, ովքեր այսօր ընտրել են այդ ճանապարհը սիրելիս։ Ես այդ ճանապարհը կոչել եմ ինքնասպանի ճանապարհ։ Իրենք գիտակցում են, թե չեն գիտակցում, բայց քանի որ մենք գիտենք ու մենք հավատում ենք Աստծո խոսքին, մենք հավատում ենք Հիսուս Քրիստոսին, մենք ուզում ենք քարոզել և ասում ենք ընտրի կյանքը, ոչ թե մահը։ Պատկերացնում ես, այսպիսի մի օրինակ վերեմ սիրելիս, երկու ճանապարհ, մեկը հարթ, ընդարձակ, ինչպես խոսքում գրված է, մի գուցե և այն կինոֆեստիվալների նման կարմիր խալին փռած է և դու գնում ես, մյուս կողմից քարքարոտ, անհարմար ճանապարհը, որը անգամ բարձրանում է դեպի ինչ-որ մի բլուր, դժվար է գնալ այդ ճանապարհով, բայց հարթ և այդ խալի փռած ճանապարհը քեզ տանում է դեպի կախաղան։ Իսկ այն ճանապարհը, որը քարքարոտ է, որը մի քիչ էլ դժվար է, բլուրոտ է, դա տանում է քեզ քո հայրական տուն, այնտեղ, որտեղ քեզ սպասում են նրանք, ովքեր քեզ սիրում են, սիրելիս։ Ինչքան տարօրինակ կլներ, որ մարդը ընտրեր կախաղանի ճանապարհը, թեկուզ և հարթ է, թեկուզ և ընդարձակ է, թեկուզ ոչ մի դժվարություն չկա, բայց ավարտը կախաղանն է սիրելիս։ Խնդրում եմ քեզ, որ դու ուշադիր լինես, որ դու ողջամիտ լինես և մտածես, ինչ էր, ինչ ընտրությունը այսօր Հիսուս Քրիստոս դրել մեր առջև, ասելով նեղ դուր և լայն դուր, որն ես այսօր դու ընտրում սիրելիս։ Ես քեզ կոչ եմ անում և խնդրում եմ քեզ, որպես քո եղբայր, քո հայրենակից, որ դու ընտրես կյանքը, ոչ թե մահը։ Ես ուզում եմ քեզ ասել, որ այսօր Աստված իր խաղաղության ձեռքն է մեկնել քեզ Հիսուս Քրիստոսով, և մի թող փրկիչ մեր Աստված Հիսուս Քրիստոսի ձեռքը օդի մեջ։ Խնդրում եմ, բռնի այն, բռնի այդ փրկարար ձեռքը, բռնի այդ խաղաղություն տվող ձեռքը և գնա նրա հետ, շարունակի քո կյանքը, որովհետև ինչքան էլ որ մենք ասենք, հեռու է մեզանից մահը, մենք չգիտենք երբ կհասնի։ Այսօրվա իրավիճակը, ժամանակաշրջանը անգամ ինքը մեզ թելադրում է ու մենք չենք հասկանում վաղը ինչ կարող է մեզ հետ պատահել, մենք չգիտենք։ Ինչ էլ որ լինի մեզ հետ, բայց մենք հավատում ենք Աստծո խոսքին և ինքը Հիսուս Քրիստոս ասում է, որ ընտրի կյանքը։ Ես ուզում եմ քեզ խնդրել սիրելիս, որ դու նորից և նորից մտածես։ Այսպես ուրեմն Հիսուսը ասում է, մեր առջև դնում է երկու ճանապարհ, դժվար և հեշտ, միջանկյալը չկա սիրելիս, ինչքան էլ որ մենք ուզենայինք ընտրել, անգամ եթե դու ասես, որ ես ոչ հավատում եմ Աստծուն, ոչ էլ հավատում եմ Սատանային, ոչ դժոխքին, ոչ դրախտին, եթե դու չես հավատում Հիսուս Քրիստոսին, դու արդեն իսկ ընտրել ես
ընդարձակ ճանապարհը, որը տանում է կորստյան։ Ուզում եմ շարունակել։ Այսպես ուրեմն Հիսուս ասում է, կա երկու ճանապարհ՝ դժվար եւ հեշտ, միջանկյալը չկա։ Այդ ճանապարհների մոտ մեզ տանում են երկու դուռ։ Մեկը լայն, մեկը նեղ։ Ուրիշը չկա, այլ դուռ չկա, սիրելիս։ Հիսուսը ասաց՝ «Ես եմ դուռը, ով որ ինձանով մտնի, հավիտյան ինձ հետ կապրի»։ Եվ այդ դռներով գնում են երկու ամբոխ, որտեղ կան շատ մարդիկ, որտեղ կան քիչ մարդիկ։ Եվ այն քիչ մարդիկ, ովքեր ընտրել են նեղ դուռը, գնում են դեպի կյանք, որովհետև իրանք ընտրել են Աստծո կամքը։ Ես ինքս իմ քրիստոնական կյանքում հասկացել եմ, ինչքան ես տեսնում եմ ու Աստված ինձ հայտնում է, թե ինչ է սպասվում ինձ հավիտենությունում, այնքան սկսվում է ինձ համար, հա, մի նոր բան, այդ նեղ դուռը սկսում է իմ դուրը գալ։ Ինչքան էլ ինձ համար դժվար է լինում, ինչքան էլ ինձ համար դա նեղություն է, այդ դուռը ինձ դուր է գալիս, որտեվ այդ դուռը ինձ առաջարկել է Հիսուս Քրիստոսը սիրելիս։ Այսօր քեզ եւս առաջարկա։ Գիտես ինչ, եթե մինչև հիմա դու ապրել ես քո կյանքը այդ ընդարձակ ճանապարհում, դու քայլել ես ընդարձակ ճանապարհով եւ արել ես այն, ինչ որ ցանկացել ես, այսօր ժամանակն է ընտրել նաեւ նեղ դուռը, որտեղ քեզ կանչում է Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ նեղ դուռը, հա, նեղ դռնով գնացողները քիչ են։ Ես ուզում եմ, որ դու լինես այդ քիչ մարդկանց մեջ սիրելիս։ Ինքը Հիսուս Քրիստոսը իր կյանքը զոհեց քեզ փրկելու համար, խաչի վրա վճարեց իմ եւ քո մեղքերի համար սիրելիս, ու այսօր ինքը նորից կոչ անում քեզ ընտրելու։ Այսօր եւս դու եւ ես կանգնած ենք ընտրության առաջ, եւս մեկ անգամ ընտրելու նեղ դուռը։ Եթե դու ընտրում ես գնալ Հիսուս Քրիստոսի հետևից, եթե դու հավատում ես, որ Աստված Հիսուս Քրիստոսին հարություն է տվել մեռելներից, դու հավատում ես, որ կա հավիտենական կյանք, դու հավատում ես, որ գալու է օր, եւ մենք բոլորս կանգնելու ենք դատաստանի առաջ սիրելիս, ես ուզում եմ քեզ այսօր առաջնորդել ապաշխարության աղոթքի։ Ինչ է նշանակում ապաշխարություն? Եվ որ դու այն ճանապարհով, որ գնում էիր, որը քեզ տանում է կորստյան, մեջքով ես կանգնում եւ գնում ես այն ճանապարհով, որը քեզ առաջարկում է Հիսուս Քրիստոսը, դու որոշում ես ապրել արդար, ոչ թե մեղավոր կյանք, դու որոշում ես գնալ Հիսուս Քրիստոսի ետևից, ոչ թե մեղքի, խաբեության, ստի ետևից։ Ես ուզում եմ քեզ առաջնորդել այս աղոթքը եւ խնդրում եմ, որ դու քո սրտով աղոթես, քո սրտում հավատաս, ինչպես որ Ռոմեացի թղթում գրված է. Եթե սրտումդ հավատաս, որ Աստված հարություն տվեց Հիսուս Քրիստոսին, եւ շուրթերովդ դավանես, դու կապրես։ Սիրելիս, եթե հավատում ես, համաձայն ես ինձ հետ, եկ միասին աղոթենք։ Սիրելի Հիսուս, ես հասկացա, որ ես մեղավոր եմ։ Ես իմացա, որ եթե այսպես շարունակեմ իմ կյանքը, ես կգնամ դժոխք եւ հավիտյան կորստյան, բայց ես իմացա, որ դու Հիսուս Քրիստոս վճարել ես իմ մեղքերի համար, ու ես շնորհակալ եմ Տեր։ Խնդրում եմ քեզ Հիսուս Քրիստոս, ներես ինձ իմ բոլոր գործած մեղքերը, մաքրես ինձ քո Սուրբ Այյունով եւ ինձ ընդունես քո սքանչելի ընտանիքը։ Սիրելի Հիսուս Քրիստոս, ես այսօր դավանում եմ քեզ որպես ինձ Տեր, Փրկիչ եւ Աստված։ Շնորհակալ եմ քեզ Հիսուս իմ փրկության համար։ Ալելույա, ամեն։ Սիրելիս, եթե դու այս աղոթքը աղոթեցիր հավատքով, խոսքն ասում է, որ քո անունը գրվեց կյանքի գրքի մեջ, եւ կգա օրը, եւ կգա ժամանակը, եւ այդ կյանքի գիրքը բացվելույա, եւ քո անունը այնտեղ գրված է լինելու, իսկ ում անունը, որ գրված չի լինելու, կցվելույա հավիտյան դժոխքը, եւ ում անունը, որ գրված է լինելու, հավիտյան ապրելույա Հիսուս Քրիստոսի հետ երկնային արքայություն։ Ես շնորհավորում եմ քեզ, եթե դու աղոթեցիր եւ ընտրեցիր Հիսուս Քրիստոսին, որպես քեզ Տեր եւ Փրկիչ։ Գտիր եկեղեցի քո քաղաքում, սիրելիս,
եւ սկսի այցելել եկեղեցի, սկսի կարդալ Աստվածաշունչ եւ տես ինչ խոստումներ ունի Աստված քեզ համար։ Աստված օրհնի քեզ, մնաս խաղաղությամբ։ Ամեն։